Կիրանցում Նիկոլ Փաշինյանը հիշեց. Այս անտառներում է անցել իր մանկությունը, ուսա իր տունն է։ Այս նախաձեռնած գործը ծննդավայրի խաղաղությունն ու բարեկեցությունը նաև անվտանգությունն է ապահովելու, ուրեմն պիտի առաջնորդվենք դրանով։ Ես ուզում եմ, որ սա տեղի ունենա, որովհետև հասկանում եմ, որ եթե հասանք կետին, մենք երաշխավորելու ենք մեր ծննդավայրի համար անվտանգություն։ Անվտանգության ասված ինչը հավատացինք իրանցի բնակիչները, Թուրքիի հետ ինչ անվտանգություն արձագանքեց Ստավուշեցին։ Անվտանգությունը ստանդարտ ճիշտ է։ Բայց համար ենք մենք այս ամեն ինչի ինչի համար ենք ուզում անենք, ուզում ենք թուղթ ստեղծենք, թուղթ ստեղծենք, որը արդեն ինքը կդառնա փոխադարձ պարտավորություն։ Քարտեզների մասին 1976 թվականի քարտեզ հիշատակեց Փաշինյանը, երբ սահմանի ճշգրտության մասին հարց հնչեց։ Պետական օրը մենք կամուս դանդեղ սահման, հետ կամուս ցենգով պատ, դեռ չէ քրեմնի սահմանը, բայց մա ոնց հասկանանք, ոնց ընկավ Ադրբեջանի հետ։ Եթե կամուրջով ասենք կիլոմետրանոց հարց լուծվեր, ես կասեի հա այդ կամուրջ, բայց այդ կամուրջով մետրանոց հարցալուծվում, ես կողքը հիմա իրար հետ նոր կամուրջ կսարքենք, որպեսզի ճանապարհը չփոխվի։ Փաշինյանը սակայն հավելեց, որ իհարկե ամբողջական երաշխիքներ տալ չի կարող, եթե իր թված քայլերը չարվեն մեր տարածաշրջանում նոր պայթյուն է լինելու։ Ես կասեմ 100%-ով չեմ երաշխավորում, բայց ես գիտեմ, որ քայլ անելով կգնանք կհասնենք 90 եւ ավել տոկոսի։ Բայց եթե մենք այդ քայլերը չանենք, ես երաշխավորում եմ, որ պայթյուն առնելու մեր տարածաշրջանում նոր։ Ժողովրդի մեջ մեծ անվստահություն կա, գործընթացներից առաջ ընտրություն արեք, եթե կընտրվեք, ապա առաջնորդվեք այնպես, ինչպես կուզեք։ Սա էլ բերքաբերում առաջարկեցին Փաշինյանին։ Նախկին անգամ ուրիշ խոստումներով հաղթել էլ այդ պրոցեսը։ Կարանք ընտրություն անենք մյուս ամիս, այդ ընտրություններից հետո Ուկրաինայի և բանի Ռուսաստանի մեջ է պատերազմ սկսել։ Կար ընտրություններ անենք, մեկ էլ ուրիշի մեջ պատերազմ սկսի, որը մեր իրավիճակի վրա կոնկրետ ազդեցություն կունենա։ Այնուամենայնիվ, թե 4 գյուղերի հանձնման նախաձեռնությունն ինչ փուլում է ու այս ամսվա ընթացքում բանակցություններում առաջընթաց գրանցվել է թե ոչ, իրավիճակը փոխվել է թե ոչ, կառավարության հրապարակած տեսանյութերում այդ մասին չի հիշատակվում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների սենատոր Բոբ Մենենդեսն անդրադառնալով Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի կողմից իրականացված էթնիկ զտումներին ափսոսանք է հայտնել, որ Միացյալ Նահանգների ղեկավարությունն այդ ողբերգությանն արձագանքելու առումով ավելի ուժեղ և վճռական չի եղել։ Այս ամենին Մենենդեսը հայտարարել է հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին Հայաստանին և Լեռնային Ղարաբաղին նվիրված արդարություն հանուն ցեղասպանության միջոցառմանը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի անդամ Ադամ Շիֆը կարծիք է հայտնել Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից հայոց ցեղասպանության ճանաչումից և դատապարտումից հետո պետք է լինեն իրական հետևանքներ, քանի որ միայն խիստ հայտարարություններ անելու ժամանակը վաղուց անցել է։ Այս մասին հայտարարել է հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին, ինչպես նաև Հայաստանին ու Լեռնային Ղարաբաղին նվիրված արդարություն հանուն ցեղասպանության միջոցառման ընթացքում։ Մինչ մենք ոգեկոչում ենք հայոց ցեղասպանության 109-րդ տարելիցը, երբեք չկրկնվելու խոստումներով ժողովրդավար և խաղաղ հայ ժողովուրդը բախվում է իր ամենամութ օրերը հիշեցնող սպառնալիքների, վարչակազմի կողմից միայն խիստ հայտարարություններով հանդես գալու ժամանակը վաղուց անցել է, դատապարտմանը պետք է հետևեն իրական հետևանքներ, ընդգծել է կոնգրեսականը, համոզմունք հայտնելով, որ մարդկության դեմ հանցագործությունները չեն կարող անտեսվել և չեն կարող անպատասխան մնալ։ Լեռնային Ղարաբաղում ռուս-թուրքական համատեղ մոնիտորինգի կենտրոնի գործունեությունը կդադարեցվի, ինչպես հաղորդում է լրատվականը, այս մասին հայտնել է Թուրքիայի պաշտպանության նախարարությունը։ Հիշեցնենք, որ նախորդին հայտնի դարձավ Լեռնային Ղարաբաղից ռուսական խաղաղապահ կոնտինգենտի դուրսբերման մասին։ Ռուս-թուրքական համատեղ մոնիտորինգի կենտրոնը հայտնվել է 2020 թվականի աշնանը Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի և Թուրքիայի ագրեսիայից հետո։ ԱՄՆ պետքարտուղարության փոխոսնակ Վեդանտ Պատելը ռուսական խաղաղապահ զորակազմի վաղաժամկետ դուրսբերում Արցախից Ռուսաստանի անհուսալի դաշնակից լինելու հավելյալ ապացույց է համարել։ Պատելի ձևակերպմամբ Ամերիկայի Միացյալ Նահանգները չի եղել երրակողմ համաձայնագրի կողմ, ըստ որի Արցախում մարտերն ավարտվել են 2020 թվականին և ռուսական զորքերը մցվել են տարածաշրջան։
Ամենն ոչ մի փաստ չի տեսել, որը ցույց կտար, թե ռուս զինվորականները ավանդ են ներդրել Հարավկովկասյան տարածաշրջանն ավելի խաղաղ եւ կայուն դարձնելու համար։ Աշնանը Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած իրադարձությունները դրա վկայությունն են։ Ռուս քաղաքագետ Սերգեյ Մարկեդոնովի ձևակերպմամբ, եթե հանգիստ եւ ռացիոնալ գնահատվի Արցախից Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի հեռանալը, ապա ըստ քաղաքագետի դա չի կարող պատմության վերջը լինել։ Դրա տեղակայման մասին որոշումը կայացվել է կոնկրետ պատմական հանգամանքներում, երբ դրանք դադարեցրին համապատասխան լինել նոր ստատուս քվոին, տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ։ Ռուսաստանի Դաշնության զորախմբի հեռացումը Կովկասում զգալի փոփոխությունների հետևանք է ոչ միայն հետխորհրդային տարածքի այս հատվածում, այլև ամբողջ Եվրասիայում։ Մոսկվան կանգնած է աճող մրցակցության եւ վարչակատման առջև։ Նրա բացառիկ դերին եւ գերիշխանությանը մարտահրավեր է նետված։ Կարելի է ասել, որ սա պարտություն չէ, բայց հեռանալու մասին այս խոսույթն ինքնին, որպես Մոսկվայի պարտություն, արդեն գոյություն ունի Ռուսաստանի Դաշնության ներսում եւ դրա սահմաններից դուրս։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան ճեպազրույցում անդրադարձել է Արցախայերի իրենց հայրենիք վերադարձին։ Զախարովան հայտնել է, թե Արցախի հայերը պետք է հնարավորություն ունենան վերադառնալ տուն իրենց իրավունքների եւ անվտանգության ապահովման պայմանով։ Այս հարցը պետք է տարանջատել 80-ականների վերջին եւ 90-ականների սկզբին Հայաստանը եւ Ադրբեջանը լքած ադրբեջանցիների եւ հայերի վերադարձի թեմայից։ Այս կատեգորիայի քաղաքացիների հնարավոր վերադարձի պայմանը ներ ստեղծելու համար մեծ աշխատանք պետք է կատարվի։ Զախարովայի ձևակերպմամբ Ռուսաստանին անհրաժեշտ է հայ-ադրբեջանական հարաբերությունների համապարփակ կարգավորում։ Ռուսաստանի արտաքին գերատեսչության ներկայացուցիչը հայտնել է, թե պետք է երկու երկրների միջև վստահության մթնոլորտ ստեղծել, այդ թվում խաղաղության պայմանագրի ստորագրում եւ հաղորդակցությունների ապաշրջափակում։ Հայաստանում հետայսու որոշ հիվանդությունների դեպքում զինծառայողը կհամարվի պիտանի, բայց զինծառայություն կանցնի որոշակի սահմանափակումներով։ Օրինակ, եթե զինծառայողի մոտ կիստա հայտնաբերվի, ապա ծառայության սահմանափակումները կսահմանվի զորամասի բժշկի ցուցումով։ Գիշերամիզություն ունեցող զինծառայողի ծառայությունն էլ կշարունակվի օրվա հեշտացված կարգավիճակով։ Վարքային խանգարումների ձեռք մանկավարժական բարձիթողի վիճակ ունեցող զինծառայողներն էլ չեն ընդգրկվի մարտական հերթապահության մեջ։ Նրանց կարգելվի նաև տրանսպորտային միջոցներ վարել եւ տեխնիկա եւ անձնակազմ ղեկավարել։ Նույն գիշերամիզությամբ այսօր էլ զորակոչվում են բանակ, խնդիրը հետագայում ծառայությունից ազատվելու մասին է, որովհետեւ մենք այստեղ ունենք նաեւ ստատիստիկ տվյալներ, վիճակագրական տվյալները մեզ ցույց են տալիս, որ նկատվում է վերոնշյալ հիվանդություններով ազատումների դեպքերի պրոգրեսիվ դինամիկա։ Նիկոլ Փաշինյանը հայտնեց, պետական համակարգի կառավարման առաջնային օղակներում խնդիրներ կան, բայց ոչ ոք չգիտես, ինչու այդ խնդիրների մասին չի բարձրաձայնում։ Փաշինյանը հիշեց վերջին շրջանում աղմկոտ դեպքերի մասին, զորահավաքային առողջապահության համակարգի աշխատակիցների ներգրավմամբ կոռուպցիոն սխեմաներ են գործել։ Որ ես անկեղծ ասեմ, տենց բանի մտքով չէր էլ անցել, որ այդպիսին է պրակտիկան ընդհանրապես, եւ որ արձանագրվում է, օրինակ, որ զորակոչիկի մարդու ուղեղում կիստակա, դա արձանագրվում է, բայց հետո հնարավոր չի նույնականացնել այն հետազոտության տվյալը, որին հղում է արվում, հենց այդ մարդու հետազոտության տվյալն է, թե ինչպես բան նախորդ նիստեզ մեկում ասի, տենց տիպային կիստա ունենք, քսերոքսով բոլորի գործերի մեջ դնում ենք ու տենց ազատում ենք։ Ու մտքով կանցնի, ասենք լինել երկրի կառավարության անդամ կամ վարչապետ, կամ մտքով տանցնի, որ երկրի պետության ազգի էլիտար մաս երկու մասնագիտությունների ներկայացուցիչների միջև տենց լայն համագործակցություն կա, որ ընդդեմ պետության ըստեղության։ Փաշինյանը հարց է բարձրացնում, ինչու առողջապահության նախարարության եւ պաշտպանության նախարարության առաջնային օղակները չեն զեկուցել կառավարությանն այդ մասին։ Ես չեմ հիշում մի դեպք, որ մեզ առաջնային օղակներից տենց զեկույցներ եկած լինի։ Մարդ այդ ակունքին նստած, այդ չարաշահման կոռուպցիայի ակունքին նստած, ասենք գնում են ժպտում, ես ինչ կա, չկա, մեջ նորմալ է, ոչ մի պրոբլեմ, շուտ արա, էլ հարց մի տուր շատ թող գնաս տեղից, թող մենք մեր գործը անենք։ Սա մանը կատաստրոֆա է ուղղակի։ Փաշինյանի ձևակերպամբ, եթե նման արատավոր երևույթներ են եղել ու իրեն չեն զեկուցել այդ մասին, ինքը խնդիր է դնում եւ հորդորում ամիսների ընթացքում ոչ ոք այդ համակարգում այլևս չաշխատի։
Երևանում տարածաշրջանի հետ համեմատ ամենաբարձր գներն են, փաստում են ոլորտի փորձագետները։ Գների մակարդակով ոտք են գցում Եվրամիության անդամ երկրներին։ Հարևան երկրներում, անգամ Եվրոպայում քաղաքներ կան, որտեղ ապրելն ավելի էժան է կամ գոնե աշխատավարձն այնքան է, որ գնաճը կյանքի որակի վրա էապես չի անդրադառնում։ Օրեր առաջ ազգային ժողովում տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի լսումների ժամանակ ներկայացվել են վիճակագրական տվյալներ, Երևանի գները համեմատելով ասիական ու եվրոպական քաղաքների հետ։ Մենք ունենք լուրջ խնդիր կենսապահովման ծախսերի հետ։ Հայաստան այսօր այնքան է թանկացել, որ Թբիլիսին 14%-ով ավելի էժան է, քան Երևանը, Տաշկենտը 51%-ով, Ստամբուլը 35%-ով ավելի էժան է, քան Երևանը, Քիշինյովը։ Տնտեսագետի խոսքով Երևանը ծայրահեղությունների քաղաք է։ Առանձնացնելով թանկարժեք ոլորտներն, ասում է, օրինակ, բանկեր կան, որտեղ տարեկան միջնորդավճարը կազմում է 300 000 դրամ։ Թանկ են բնակարանի վարձակալության գները, ծառայությունների ու սպասարկման ոլորտը։ Առաջնային անհրաժեշտության պարենը 30-40%-ով թանկացել է։ Թանկ են նաև կոմունալները, ավտոկայանատեղիները, հանգստի ու ժամանցի կազմակերպման գները։ Հասել են, իհարկե, աննախադեպ մակարդակի։ Միգուցե երևույթն օրինաչափ է, քանի որ եթե չլինի պահանջարկ, ապա առաջարկել չի լինի։ Հակառակ դեպքում գներն այդքան բարձր չէին լինի, նշում է տնտեսագետը։ Ցավով նշում է, բարձր գներին չեն դիմացել անգամ Ռուսաստանից եկած IT ոլորտի ներկայացուցիչները, որոնք մեծամասամբ լքել են Հայաստանը, գնալով հարևան պետություններ, որտեղ իրենց նաև հարկային արտոնություններ են տալիս։ Մեզանում միջին խավը կամած-կամած ներծծվում է կամ դեպի հարուստ միջինից բարձր, հետո արդեն հարուստների դասակարգման մեջ կամ աղքատների, ովքեր չեն դիմանում այս պայմաններին, և երկընտրանք է արդեն առաջանում, թե որտեղ շարունակել կյանքը։ Հայաստանում կենսական ծախսերի համար մեկ մարդուն այնքան գումար է անհրաժեշտ, որքան օրինակ Վարշավայում ապրողներին, բայց այդ գները չեն համապատասխանում օրինակ միջին եկամուտ ունեցող անձին, նվազագույն աշխատավարձ ստացողին կամ թոշակառուին, տնտեսագետը պնդում է, հավասարակշռությունն ապահովողը պետք է լինի պետությունը։ Սոցիալական էջերում ու առևտրային օնլայն հարթակներում տարատեսակ ապրանքներից բացի վաճառվում են նաև ընտանի կենդանիներ, այդ թվում խոզեր ու վարազներ։ Սա նշանակում է, որ կենդանին այս կամ այն հիվանդությունը ունենալու դեպքում տեղից տեղ տեղափոխվելիս կարող է փոխանցել վարակը։ Անաստաբուժ Վալաբեկի խոսքով սա գյուղերում խոզերի շրջանում հիվանդության տարածման հիմնական պատճառներից մեկն է։ Ուստի վարակը կանխելու համար պետք է արգելվի օնլայն հարթակներով խոզերի վաճառքը։ Մի վարազով բեղնավորում են մի քանի տնտեսության կենդանիներ, տնտեսության կենդանին հանում են երես տնտեսությունից սովորական ճանապարհով քշելով տանում են, մյուս տնտեսություն բեղնավորումներ են կատարում, մի որձով բեղնավորում են կատարում մի քանի հարևաններ, բարեկամներ, մեկը մյուսին յանում լավություն անում, բայց վատություն ադա։ Խոզերի վարակը կարող է փոխանցվել նաև անասնաբույժի միջոցով, հենց դրա համար էլ Բալաբեկը այլ տնտեսություններում չի աշխատում, խնամում է միայն խոզերի բազմացմամբ և ներմուծմամբ զբաղվող այն նույն ֆերմայի կենդանիներին, որին խոզաբույծները մեղադրում են վարակը Ռուսաստանից Հայաստան բերելու մեջ։ Ըստ ֆերմեր Սևակ Բեգլարյանի, խոզաբույծների այս պնդումները պարզապես անհիմն են, և ապացույցն այն է, որ իրենց ֆերմայում խոզերի անկման մասսայական դեպքեր չեն գրանցվում։ Հասկանալի է, որ եթե ինչ-ինչ պատճառներով հայտնվի այդ ներմուծված խոզերի գլխաքանակի մեջ վնասված ու հիվանդացած կենդանի, այդ նույն կենդանին կվնասի ու կվարակի մեր տնտեսության տեղում աճեցրած խոզերին, որոնք բնականաբար առաջի հարվածը մենք կստանանք։ Մինչև ֆերմա հասնելը խոզերը նախ պետք է անցնեն Ռուսաստանի ու Վրաստանի սահմաններով, իսկ դա հնարավոր է միայն համապատասխան նմուշառումից հետո։ Եթե ամեն բան կարգին է խոզերի ականջներին, դակվում են տարբերանշաններ ու ճանապարհ ընկնում ֆերմային պատկանող նախապես ախտահանված հատուկ մեքենայով։ Հայաստան հասնելուն պես սննդի անվտանգության տեսչական մարմինը խոզերից կրկին նմուշառում է վերցնում։ Մտնելով մեր ֆերմերային տնտեսության տարածք, դրանք կենդանի վիճակում այլևս դուրս չեն գալիս, չեն գնում ուրիշ ֆերմերային տնտեսության տարածքներ։ Սննդային անվտանգության նկատի ունեմ բոլոր հնարավոր ու անհնար նորմերը պահպանված են, այսինքն օրենսդրությունը մեզանից պահանջում է պայմանական 10 միավոր ջանք, մենք ներդրել ենք 15-20 միավոր ջանք, ու այդ ամեն ինչը իրականում իզուր չի անցել, որովհետև այսօր ունենք կայացած ֆերմերային տնտեսություն։
Բեգլարյանի խոսքով հիմնավոր չեն նաև խոզաբույցների այն պնդումները, թե ներմուծման ու որպես դրա հետևանք մսի գնի իջեցման պատճառով գյուղացիները գործը շարունակել չեն կարողանում։ Իրենք ներմուծմամբ են զբաղվում, քանի որ տեղական արտադրողը չի կարողանում բավարարել շուկայում առկա մսի պահանջարկը։ Ինչի չենք հարցնում, օրինակ, բա ինչի ենք օղի ներմուծում, կամ ինչի ենք ենթադրենք կենթանի խոշոր եղջերավոր ներմուծում, որովհետև կա դրա պահանջարկը, որովհետև տեղական արտադրողը չի հասցնում բավարարել այդ ձևավորված պահանջարկը։ Կապ հաստատվեց նաև ՍԱՏՄ-ի հետ, այստեղից հայտնեցին, որ ներկրվող խոզերից փորձանմուշ են վերցնում երկու անգամ և սահմանը հատելիս և կարանտինային գոտում։ Մինչ այս պահը որևէ խախտում չի արձանագրվել, որը կարող է հիմք լինել խոզերի ներկրում նարգելելու համար։